Մայիսի 4-ին ժամը 22-ին Անստասի սահմաներում ներքին գործերի նախարարության ոստիկանության Արաբգիրի բաժինը զանգահարել Երևանի բնակիչ 20-ամյա Անահիտյան եւ հայտնել, որ ապրիլի 29-ին ժամը 19:00-ին Կոմիտասի Պողոտայի եկեղեցու մոտ վատ զգալու հետևանքով զանգահարել է շտապօգնություն, որից հետո ժամանել է շտապօգնության բժիշկը, որը հետո իրեն է տրամադրել իր անձնական հեռախոսահամարը, որպեսզի հետագայում առողջական խնդիրներ ունենալու դեպքում իրեն դիմի։ Շամշանի հաղորդման մայիսի 4-ին ժամը 21:00-ին Անահիտյան զանգահարել է բժիշկին եւ հայտնել, որ իրեն վատ է զգում։ Ու բժիշկը մոտեցել է Կոմիտասի Պողոտայի եկեղեցու մոտ իր սեփական ավտոմեքենայով, ապա Անահիտյեին ավտոմեքենայի մեջ կատարել է ներարկում եւ միացրել կաթիլային, որից հետո իբրև թե ստուգում կատարելու համար քաշել է Անահիտյեին իր կողմ բռնի ուժով համբուրել, ինչպես նաեւ թույլ չի տվել ավտոմեքենայից դուրս գալ։ Ոստիկանության Արաբգիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված բժիշկը Երևանի բնակիչ 22-ամյա տղամարդ է։ Ոստիկանությունը ձեռնարկում է միջոցառումներ վերջինիս հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքի փաստով Ոստիկանության Արաբգիրի բաժնում կազմվել են փաստաթղթեր, որոնք փոխանցվել են քնչական կոմիտեի Արաբգիրի քնչական բաժին, որտեղ դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։